երկրի նախագահը վերջակերտրեց որտեսակի հարցերին, որ ինքը կդնի իր տեղնությունը չվաճապի։ Ինքը ուղղակի փաստեց այն իրողությունը, որ այսօր արկա է, որտեղ բոլոր նրանք, ովքեր պնդում էին, որ նախագահան հայտարարել է, որ ինքը չի դառնալու, ինքը հստակ մեկնաբանեց, որ ինքը ոչ թե չդառնալու, այլ չակնկալելու մասին է խոսացել։ Նախագահի առումով հստակ ասել է, որ ինքը չի դառնալու Հայաստանի Հանրապետության նախագահ, իսկ վարչապետի առումով, որ չի ակնկալում։ Հիմա էլ ինքը մնաց իր խոսքի տերը, ասեց, որ էլի չի ակնկալում, բայց հստակ նաև ձևակերպում տվեց, թե տվյալ պարագաներում քաղաքական ուժերը, նրանք, ովքեր իրավասու են առաջադրելու, ուրեմն վարչապետի թեկնածություն, հատկապես շեշտեց հանրապետական կուսակցությունը և հայ քաղաքական դաշնակցությունը, որ եթե նրանց կողմից արդեն ինստիտուցիոնալ առումով, այսինքն իրենց բարձրագույն մարմինների առաջարկությամբ առաջարկ լինի, ապա շատ հստակ ասել, որ իր տեսակետները երբեք քարացած չեն եղել և ինքը անպայման այդ հարցը։ Միամիտ էին նրանք, որ մտածում էին հնարավոր է Սերժ Սարգսյանի իր թեկնածությունը, հանրապետական Սերժ Սարգսյանի թեկնածությունը չլինի, որտեղ պարզ է, որ եթե սահմանադրություն է փոխվում և դա մեծ պատասխանատվություն է, ապա բնականաբար այդ ամեն ինչը ավելի ճիշտ կամ շուտ արվում էր Սերժ Սարգսյանի համար։ Դե գիտեք, քաղաքական գործիչները… Այսինքն իշխանության մնալու պարզ է, երաշխիքի սահմանադրության։ Բոլորի համար այդ իշխանությունը չափազանց քաղցր բան է թվում։ Իսկ ուզում եմ ճիշտ հակառակ ասել։ Ընդ որում, սահմանադրական փոփոխությունները շատ են շահարկում, սահմանադրության փոփոխությունների առումով վարչապետը նոր, որ պետք է նշանակվի, շատ ավելի մեծ պարտավորություններ է ստանում, շատ ավելի մեծ պարտավորություններ, քան լիազորություններ։ Մենք լիազորություններ ասելով չգիտենք ինչու հասկանում ենք, թե այս խնդրի լուծման մեջ ինքը դերակատարություն ունի, խնդրի լուծման հետ դերակատարություն ունի, այդ նշանում է իր լիազորությունները բավականին շատ են, բայց դա նշանակում է նաև, որ բոլոր այդ խնդիրներին, եթե լինում են ձախողումներ, ապա հիմնական պատասխանատուն դառնում է վարչապետը։ Իսկ այն, որ բոլորին թվում է, որ հանրապետության նախագահը նոր սահմանադրության լիազորություններ չունի, առիթով էլ արդեն պատիվ ունեցել եմ հարցազրույցներ տալու և ասելու, որ ոչ, նախևառաջ պետք է նկատի ունենանք այն հանգամանքը, որ հանրապետության նախագահ պետության գլուխն է։ Դա նշանակում է, որ պետության ամենաբարձրաստիճան պաշտոնը դա հանրապետության նախագահն է, որ նա է սահմանադրության ըստ էության պահապանը և նա անաչառ է սկզբանե իմպերատիվ կարգով և առաջնորդում է բացառապես համազգային համապետական շահերը։ Դրանք լուրջ լիազորություններ են, որոնք… Բավականին հետաքրքիր բան է իրավիճակ է ստեղծվել, այսինքն երբ որ իշխանությանը չի ստեղծում համապատասխան մրցակցային դաշ, որպեսզի այս կամ այն անձինք առաջ կան հնարավորություն ունենան դրսևորվելու և հետագայում առաջադրվելու կամ որ իրենց առաջադրեն, դա համապատասխան նորորդը դաշտը չկա, առաջ է քաշում նույն իշխանությունը մեկի, ասենք, Կարեն Կարապետյանի, որը քիչ ավերսում է այս իրականության հետ, հետո առաջ է քաշվում նախագահի թեկնածուհին տրվում է Արմեն Սարգսյանը, որ բավականին կտրված է այս իրականությունից, բնականաբար Հայաստանի առջև կանգնած ամենամեծ մարտահրավեր շարունակում է մնալ Արցախի հիմնախնդիրը, դե առաջ քաշելով այսպիսի մարդկանց, այսինքն իր շանսերն ու հնարավորությունները, այսպես ասած, մեծացնում են և իր խոսքում էլ ինչպես շատ արդարացիորեն բերում է շեշտադրումներ, որ անվտանգության հարցը այդ դեպքում բնականաբար մեծամասնություն ասում է չկա այլ ընտրանք, բայց միջև այսպիսի հայտարարություն անելը կա այս ողջ իրողություն։ Ես չէի ցանկանա, որ մենք կանխավ գնահատականներ տանք և նրանք, ովքեր որևէ ակտիվություն ժամանակին չեն դրսևորել քաղաքական կյանքում, համարենք, որ նրանք անմասն են մեր իրականությունից, մեր կյանքից և այն հարցերը, որոնց մասին դուք խոսում եք, դրանց լավագույնս չեն տիրապետում։ Ասեմ, որ երբ Կարեն Կարապետյանի պատիվ իրան շատ տարակ կարողացավ համակերպվել այն միջավայրին, որտեղ ինքը սկսեց ղեկավարել, և այսօր ցուցանիշները 7%, 7.5% տնտեսական աճը դարձել է։ Ինչ բացարձակ իրականության մեջ տեսանելի չի։ Դե հիմա տեսեք, տեսանելի դարձնելու համար բավականին ժամանակ պետք է։ Հավատացեք, եթե 1-2-3 տարում արդեն այդ տնտեսական աճը կարողանան ապահովել, ապա ես կարծում եմ դա արդեն ակնառու կդառնա շարքային քաղաքացիների համար։ Մյուսը Արմեն Սարգսյանի հետ կապված, որը
նշանակվեց ավելի ճիշտ ընդունվեց Հայաստանի Հանրապետության նախագահ, գիտեք, նույնը կարելի ասել եւ Արմեն Սարգսյանի վերաբերյալ։ Մտածել որ իրանք տեղյակ չեն կամ իրենք այս համաշխարհային թողուբոյի մեջ բարձ է, չէ՞, որ այս հանրությունները հասկանում, այս մարդիկ այն մարդիկ չեն, որ իզոլուն լինեն, երբի աղջիկ դրած ամենակարևոր մարտահրավերը, այս փուլում իրենց վրա վերցնելու։ Բայց ինչու՞ մենք ախր գնահատենք այդ տեսանկյունից։ Երբ է նախագահի խոսքում դա ասած։ Չէ, չէ, չէ։ Չէ, նախագահի խոսքում ճիշտ է, այսինքն նկատվում է լավ արտաքին մարտահրավերներ, այսինքն անվտանգության ամենևին դա չասել ինքը չէր, չասել որ այդ մարդիկ արժանի չեն կամ չեն կարող հարավեցան այդ բերեն գնի այդ մարդկանց վրա չեն կարող տանել, այդպես բան եկեք չվերադնենք հանրապետության նախագահին, ընդհանրապես հանրապետության նախագահան երկուսին էլ առաջադրելու պարագաներում նրանց մասին ասել է ճիշտ հակառակ, որ այս մարդիկ ոչ միայն ունեն փորձառություն ունակություն, այլ կարող են իրողությունը, թե իրողությունը եկեք երբի երբ ունեն այդ մարդիկ հասարակական Արցախի թիմը ձևավորում է աշխատանքի առաջ ունեն Արցախյան ինքնաբավ։ Ինչու՞ չէ։ Գիտեք, Արմեն Սարգսյանի հետ միասին ես Արցախում եղել եմ այդ գոնե 2 օրերի ընթացքում, ասում եմ, որևէ մեկից չի տարբերվել իր իմացությամբ Արցախյան բոլոր հիմնախնդիրների հետ կապված հարցերում։ Պատիվ եմ ունեցել նաև լսել այդ Արցախի ռեկավարության կարծիքը Կարեն Կարապետյանի մասին, որոնք նույնպես ասում են, որ Կարեն Կարապետյանը ինքը եւս շփլատ պատկերացնում է Արցախյան տնտեսության վիճակը, մնացած ոլորտներում վիճակը, եւ հաճախ երբ որ երկու երկրների վարչապետները հանդիպում են այդ խորհրդատվությունների ժամանակ, երկուս տեղ ցույց են տալիս, որ հստակ տիրապետում են։ Այսինքն եկեք մենք դերևս երբ որ մարդկանց վրա կոնկրետ այդ լիազորությունը դրված չի, որի համար իրանք պետք է պատասխանատվություն կրեն, այդ նախորդ չվերաբերենք իրենց եւ ասենք, որ իրանք եթե իրենք լինեին, ապա չէին կարող այդ խնդիրների լուծումը ճշտությամբ տանել կամ դրանց տակից ինչ-որ հասարակությունն ասում դուրս գա։ Ես վստահ եմ, որ Հայաստանում շատ-շատ է կան, որ կարող են իրենց վրա վերցնել այդ ծանր բեռը ու տանել, բայց ուրիշ բան էլ կա, եկեք սա էլ, ընդհակառակ ես պարզում եմ, Սարգսյանը շատ-շատերի ժամանակի ընթացքում մեծ հնարավորություն է տվել առաջ գնալու։ Եվ ցավոք շատ կյանքը ցույց է տվել, որ երբ մարդկանց իզոլենտին ձևավորելու դուրս մղելու է։ Չէ, չէ, դուրս մղել իմ հատը չէ, ուժեղ քաղաքական գործիչներին երբ որ փորձում ես դուրս մղել, նրանք անպայման ինչ-որ տեղ իրանց դրսևորում են։ Օրինակ ժամանակին Լևոն Տեր-Պետրոսյան, Վազգեն Մանուկյան, Վազգեն Մանուկյանը ստերության եթե ազնիվ լինեն 96 թվականի ընտրություններում հաղթեց Լևոն Տեր-Պետրոսյան։ Դուրս մղեցին, բայց նա որտեղ քաղաքական գործիչ էր, կարողացավ մոբիլիզացնել։ Մը շատ-շատերին հենց պաշտոնից զրկում են, նրանց ամուր այլ ես։ Եթե շատ իրական ուժ ունենային կդասեղորվի։ Միանշանակ, հիմա անձնական օրինակներ նույնիսկ կարելի է չբերել, չնայած ես դրա իրավունքը այսօր ստացել եմ, որ կարող եմ ասել, որ 50-ական թվականներին իմ ու ՀՀՇ-ի հակամարտության պարագայում, եւ իրանց թվում էր, որ վերջ, ես ընտրվեցի Գերագույն խորհրդի պատգամավոր, հա։ Հետագայում փախուստից հետո, երբ որ դաշնակցության շարքերից դուրս դրվեցի, բոլորին թվում էր, որ Իսակուլյանն այլևս չի վերադառնա։ Բայց փառք Աստծո, ես միշտ ունեցել եմ իմ դիրքը, իմ եւ ազդեցությունը եւ ինչու՞ չէ իմ աշխատանքը տարբեր ուղակներով։ Իսկ այսօր կարող եմ միանշանակ ասել, որ ցանկացած բան, ով տրամադրված է աշխատանքի, նույնիսկ կարևոր չի պետական ինչ պաշտոն է զբաղեցնում։ Ինքը իր աշխատանքով կարող է ցույց տալ, որ ինքը ամենաբարձր մակարդակներում կարող է հանդիպումներ ունենալ, քննարկումներ ունենալ տարբեր խնդիրների հետ կապված եւ լուծումներ առաջարկել, որոնք Հանրապետության նախագահները դա լինի, Արցախի Հանրապետության նախագահը, թե Հայաստանի Հանրապետության նախագահը։ Վերջին հարցազրույցում նաեւ ակնարկ կար ժառանգորդի հետ կապված երիտասարդական, այսպես ասած նշանակում է, որ ավակսերը շատերը հնարժեշտ պիտի տան եւ այս փուլում առաջիկայում, հա, հետագայի որ Սարգսյանը ընտրելու է իր ժառանգորդին։ Այդ առումով ձեր կայքը առաջան մարտիկ է, որտեղ երբ որ դուք ինձ հրավիրել եք մանգլու ասուլիսների հատկապես այդ թեմաներով, հիշում եք, որ երկու մանգլու ասուլիս առաջ մենք հստակ ասացինք, որ Սերժ Սարգսյանը գնալու է կադրային բավականի լուրջ փոփոխություններ։ Այսօր ես կարծում եմ, գուրե դուք Անժելա ջան տեղյակ եք ձեր կայքով դրա մասին արդեն իսկ ասել եք, եւ դրա մասին ժամանակին հայտարարել է համատական փոփոխություններից առաջ ինքը Սերժ Սարգսյանը, որ ասեց, որ այս փոփոխությունները արվում են նաեւ նրա համար,
նորից փոփոխություններից հետո մենք կարողանանք միաժեքորեն նոր սերունդ դասերակել, նորերի նախապատրաստել մեր տեղը իրենց փոխանցելու համար։ Նախ հանդիպման ժամանակ խոսեցինք, դեռ Ռոբերտ Քոչելյանի գրասենյակի արձագանքը, չգիտեմ, այդ օրերին արդեն կար թե չկար, իրենք կար, չէ, արդեն կար այդ քննադատությունը կամ արձագանքը Նիկոլ Փաշինյանի հայտարարությամբ, բայց այստեղ ուշագրավ անշուշտ իշխանության ներկայացի Նիկոյանի հայտարարություններ, հա, որ հարցակնության, շատերը դա սա պայմանավորեցին անում, որ այս փուլում սա իշխանության պաշտպանիչ գործողությունն է, պաշտպանիչ այդ թվում նաև երկրորդ նախագահից, որ այսպիսի ինֆորմացիա գնաց, որ Արցախում վերջին հայցելության ժամանակ հայտարարել է կամ ասել է իր առանձնազրույցում, թե երբ կվերադառնա, եթե հանկարծ հարցը հասնի Արցախի անվտանգության հետ կապված, դուք այդ կապված ինֆորմացիա ունեք թե չէ, եւ այս դինատական հետ համաձայնեք թե չէ, որ սա պաշտպանիչ գործողություն է Ռոբերտ Քոչելյանի։ Հավատացեք, որ եթե մենք ինքներս չփորձենք այդ կարգի գործողություններին որևէ բնութագրի տալու հետևություններ անել, դա սովորական այց է Արցախի Հանրապետություն Ռոբերտ Քոչելյանի, այց է վարը ոչ առաջին, ոչ վերջին։ Դուք այդ օրերին գիտեք, որ նախկին վարչապետ Հովիկ Աբրամյանն է այցելել, վերջերս էլ այցելել էր Արցախի Հանրապետություն, Հրանտ Բագրատյանն է շատ հաճախ այցելում Արցախի Հանրապետություն, եւ ի պատիվ Արցախի Հանրապետության թե նախագահ Պակոս Սահակյանի, թե պետնախարար Արայիկ Հարությունյանի, իրանք շատ մեծ սիրով բոլորին ընդունում են, շատ հարգանքով պատվով ճանապարհում, եւ հավատացեք, որ երբեք ոչ Պակոս Սահակյանը, ոչ որևէ մեկը իրաց թույլ չեն տալի հարցեր քննարկել, որոնք կախված են դրալ անձերի կոնկրետ անձնական նպատակների ու նկարտումների հետ և հետո հարցերի քննարկումները։ Իշխանությունը ի դեմս Սերժ Սարգսյանի շատ ուժեղ է, թե այսպիսի քայլերը նաև պաշտպանիչ ստեղծել է մի համակարգ, պետք է սա էլ ազգորեն ասել, եւ այդ համակարգը պետք է ասենք, որ ստեղծվել է հենց Սերժ Սարգսյանի ջանքերով, որտեղ այո, Հանրապետական կուսակցության դիրքերը շատ ուժեղ են, Հանրապետության նախագահի դիրքերը շատ ուժեղ են, եւ հատկապես նրա դեմ անձնավորված պայքարը, որ հիմա փորձում է տանել ընդդիմությունը պարակտված իհարկե ձեւով, սա ինձ ցույց է տալիս, որ նրանք ամեն ինչ պայմանավորում են Սերժ Սարգսյանով, եւ վստահ եմ, որ եթե Սերժ Սարգսյանը չլինի այդ համակարգի գլխին, ապա համակարգը տրոհել ու փոզել բավական մեծ։ Ճիշտ է, ես տեսակետի կողմնակիցը չեմ, բայց պետք է ընդունել, որ Սերժ Սարգսյանը իր անձով բավականին հզոր համակարգ է ձևավորել, եւ այդ համակարգը առաջնաս, ես ինչու եմ միշտ պնդում, որ լավագույնս կլինի, որ Սահմանադրական փոփոխությունից հետո ինքը դառնա երկրի վարչապետ, որտեղ ըստ էության մի համակարգ է, որին իրանք են հանգեցել նման, ուրեմն Սահմանադրական կարգի վեր ըստ էության, հիմա շատ լավ կլինի, որ առաջին փորձառությունը և առաջին պատասխանատվությունը իրենք ստանձնեն։ Որտեղ դուք գիտեք վերաբերմունքը Սահմանադրության նկատմամբ, ինձ կան որոշակի խնդիրներ, որոնք անպայման շտկելու կարիք ունեն, ես ուղղակի կուզենայի, որ այդ ամեն ինչը առաջինը իսկապես փորձարկի։